Ագնապ բուժական կենտրոնը, որ այսօր բացվում է, տեխնիկապես… Նա ուրեմն տեխնիկապես ամբողջությամբ հագեցված է ու չի տարբերվում որևէ մայրաքաղաքի Երևանի նորագույն սարքավորներով հագեցված կենտրոններից, այսինքն իմաստով չի լինի հոսքը դեպի մայրաքաղաք սարքավորների պատճառով։ Ինչ սարքավորումների մասին է խոսքը բժիշկ։ Ամբողջ աչքի հետազոտական եւ վիրահատական ընդդուտ մինչեւ լազերային, ուրեմն վիրահատության հնարավորություն ունեցող սարքավորումներ եւ աչքի բոլոր հետազոտությունները, աչքի այժմ 10 մեխո տարբեր չափումների եւ ասեմ ձեզ ակին մեծ քանակի հիվանդներ էին գնում այդ սարքերը Գյումրիում չունենալու պատճառով հետազոտվելու Երևան։ Ոչ թե միայն վիրահատության, այլ թեկուս հետազոտման։ Իսկ ակնաբուժների հարցը ինչպես է լուծվելու։ Ես գիտեմ, որ ամեն դեպքում արձում մասնագետների պակաս կա։ Նեղ մասնագետների առավել ևս մենք խնդիր ունենք, նեղ մասնագետների ու լավ մասնագետների խնդիր ունենք շատ ծառայություններում եւ դա բացառություն չէ եւ ակնաբուժական ծառայությունում։ Ունենալով այս ամբողջությամբ սարքավորումներ, այս երկու տարին մենք ուրեմն պայմանավորվածություն ենք ձեռք բերել դեռևս Երևանի կլինիկաների առաջատար մասնագետների, նույնիսկ ունենք կլինիկաների ղեկավարների, ովքեր կմասնակցեն այս կոնսենտրացիին։ Այսինքն կգան ծառայությունները կիրականացնեն։ Ասեմ, աշկի կլինիկայի անհետացկելի ծրագրերը շատ քիչ են։ Ես թվում է, որ պլանային մենք հավաքագրենք եւ լավագույն մասնագետները կվիրահատեն այստեղ, մինչեւ մեր գյումրեցի կամ Շիրակի մարզից որևէ մասնագետ կամ Երևանապնակ որևէ մեկը չի ցանկանա ապրել նաեւ Գյումրիում։ Մենք ունենք այդ փորձը, այնպես որ ես չեմ մտածում, բայց կարևորն այն է, որ սարքավորները կա, վիրահասարան մենք պատրաստել ենք, ուրեմն եւ բավականին շատ լավ վիրահասար եք, տեսնեք, հագեցվել է ու ինքը ի վիճակի կլինի այստեղ կազմակերպել բոլոր այդ վիրահատությունները։ Եվ ինչ գումարի ներդրման մասին է խոսքը։ Մոտ 1 միլիոն կարծեմ դոլարի ներդրում է սարքավորումներով կատարվում ու շարունակական էլ ինչ որ հարցեր կա, որ այդ ակնաբուժական ուրեմն շարունակական պետք է լինի։ Հայկական